Շոգի գալիստին ֆակտորը է։ Պարոն Ռուստամյան, դուք չերկեցիք, որ իսկապես չարաշահումներ եղել են, խախտումներ եղել են եւ նախագահի խոսքի մեջ էլ դա կա։ Այս պահին գլխավոր դատախազությունը, հատուկ քնչական ծառայությունը պետք է զբաղվեն Սերժ Սարգսյանի հայտարարությամբ, թե չէ ձեզ։ Եվ երկրորդ հարցը, դուք նշեցիք, որ անհատով է պայմանավորված, հա, իրավապահ համակարգի գործունեությունը նաեւ մեր երկրում։ Հիմա անհատով պայմանավորված չեն աշխատել իրավապահ համակարգը, լիարժեք չի աշխատել, թե գլխավոր դատախազությունն ու քնչական կոմիտեն անգործության են մատնված եղել։ Շնորհակալություն։ Ես ասացի պատճառները, որոնք են եղել, դա ասացի այն հիմնական հիվանդությունն է, որ մեր համակարգի մեջ եղել է, արատավոր երևույթները, որ բերել են դրան, բայց իհարկե պետք է արձագանքեն, եւ ելեմ ասում, ոչ միայն պետք է նախագահի հայտարարությունից հետո նրանք դա արձագանքեն, դա իրենց սրբազան պարտքն է եւ պարտավոր էին դա անել։ Ինչու չեն արել, որովհետեւ բացատրում եմ, կա այնպես եղել է այնպես մի համակարգ, որը անձակենտրոն է եղել Հայաստանում։ Մարդիկ այդ հոգեբանությունից դեռ չեն ազատվել։ Նույն ընտրողների նման վիճակ է։ Ընտրողները մինչև հասկանան, որ իսկապես երկրում բան է փոխվել, իր ընտրությունից բան է կախված, ինքը չի գնա այդ 5000, 10000 դրամի հետևից, չէ՞։ Նույնը ոստիկանությունը, ոստիկանության ամեն մի աշխատող, մի ոստիկան, որ իմանա, որ երկրում բան է փոխվել, այսօր մի հոգի չի որոշում, 1000 կողմից կարող են իրեն վերահսկել, ինքը 100 անգամ կչափի, որ մի բան կտրի այնպես, որ հանկարծ իր լիազորությունները չարաշահելու մեղադրանքի առաջ չհայտնվի, անգործության մեղադրանքի առաջ չհայտնվի, որտեղ այդպիսի վերահսկող այլևս աչքեր մենք մեր հասարակության մեջ առաջացնելու ենք։ Հիմա էլ էս Եվրոմիության համապարփակ եւ ընդլայնված համաձայնագիրը հենց այդ ապահովելու մեզ, որ մենք այն ինչ որ սկսել ենք, թղթի վրա չմնա, իրականացնենք ավելի լիարժեք, ստեղծենք դրան համապատասխան մեխանիզմներ, որ մարդիկ հասկանան, որ Հայաստանում բոլորովին այլ մթնոլորտ ու իրավիճակ է առաջացել։ Պարոն Ռուստամյան, այսինքն հիմա պետք է գլխավոր դատախազությունը զբաղվի Սերժ Սարգսյանի հայտարարությամբ։ Կարծում եմ վաղուց պետք է զբաղվեր, եթե չի զբաղվել, լավ չի արել, հիմա բնականաբար առավել եւս Սերժ Սարգսյանն էլ երևի հորդորում է, որ ինքն է իր այս ժամանակահատվածը, որ դեռ ունի նախագահական, հետևելու է, որ այդ գործերն իսկապես իրենց ընթացքի մեջ մտնեն, սահուն անցում կատարենք այն համակարգին, որը արդեն անձով չի պայմանավորված լինելու։ Ես եմ ասում, որ իմացեք, որ փոխվել է Հայաստանում իրավիճակը, իրավիճակը փոխվել, այն հին մեթոդներն ու կարգերը վերացել են, սրա մասին է ասում Սերժ Սարգսյանը, հիմա հասկացեք, որ